Հարգելի գործընկերներ, նախ անդրադառնամ բուն օրենքի նախագծին։ Խոսքը գնում է, ես ուզում եմ հիշեցնել ու բոլորի ուշադրությունը հրավիրել սրա վրա, ազգային ժողովին որոշողից դիտորդի կարգավիճակի վերածելու մասին։ Բյուջեի մասին օրենքը հաստատելով, ազգային ժողովը, լինելով միակ ընտրովի մարմինը, որոշում կայացնող մարմինը, ասում է, սելի կառավարություն, քեզ լիազորում եմ ժողովրդից հավաքած գումարները ծախսել SSS ծրագրերի համար։ Եվ հիմա մենք, դուք, սիրելի գործընկերներ, լսելով կառավարությանը, որ ասում է, դե միշտ կարող եք մեր նիստերը նայել, տեսնել ինչ որոշեցինք, ուզում եք ազգային ժողովին որպես ինստիտուտ զրկել որոշում կայացնողի կարգավիճակից։ Ազգային ժողովի ինստիտուտը ուզում եք դարձնել լրագրողի նման մի բան, որ կարող է հետևել, մեկ-մեկի կոմենտներ գրել ու կարծիք հայտնել։ Ես այստեղ առաջին հերթին խնդիր եմ տեսնում, որ սիրելի գործընկերներ, մեծամասնության պատգամավորներ, դուք թույլ եք տալիս հենց հիմա կառավարության կողմից, ինչ ասեմ, անհարգալից մինիմում վերաբերմունք ազգային ժողովի նկատմամբ։ Պարոն Թունյան, այստեղից անդադար ասում եք դիֆիցիտը մեծացնելու մասին, դուք նկատեցիք, որ մեր ելույթներում դրա մասին խոսք չկար։ Մենք խոսում ենք ազգային ժողովի լիազորությունը, սահմանդրությամբ ամրագրված լիազորությունը, մենք մեզ հրճակել ենք խորհրդարանական երկիր և դրանից բխող լիազորությունը կառավարության կողմից, նաև ձեր թույլտվությամբ ու թեթև ձեռքով շուտով խլելու մասին։ Սա օրենքի մասին։ Սոցիալական ծրագրերի մասին, հարգելի գործընկերներ, կարծես դուք կրկնում եք նախկինների սխալները, ցավոք կրկին պիտի նույն բառերը կրկնեմ։ Երբ նրանք կտրվել էին իրականությունից, երբ նրանք այլևս չէին հասկանում ինչ է կատարվում ժողովրդի ուղեղներում և ժողովրդի տանը, տեղի ունեցավ հեղափոխություն։ Հիմա այդ նույն քաղաքացիները չկարողանալով որևէ կերպ իրենց ձայնը, բողոքը հասցնել կառավարությանը, դիմում են նաև մեզ։ Ու մենք այդ բողոքների հիման վրա փորձում ենք առաջարկնել տալ։ Օրինակ, ձեր մի քանի անգամ նշած քննարկմանը, որտեղ այո հրավիրվել էին նաև մեր խմբակցության պատգամավորներ, ներկայացրել ենք առնվազն 12 խումբ, ովքեր դուրս են մնացել այս թիրախային ծրագրերի շրջանակից։ Դեռ որևէ արձագանք չկա այդ առաջարկներին։ Եվ եթե դուք շարունակեք այս քաղաքականությունը ձեր հարգելիներես, որ ով է սոված, միա ցույց տվեք սոված քաղաքացիներին, ով չունի փող, բոլորը ունեն փող, ձեր գործընկերը, քիչ առաջ ասում էր ժողովուրդը սոված չի, հարգելիներես, այո, ավելի լավ է մի քանի հոգի ավել քաղաքացու տալ գումար, միգուցե տալով նրան նաև հնարավորություն հրաժարվել այդ գումարից, բայց հենց հիմա այն թիրախային ծրագրերը, որոնք մշակել եք, նաև հաստատում են այն մարդկանց և փոխանցում են գումարներ այն մարդկանց, առնվազն մի դեպք այդպեսի ես գիտեմ, ում չի հասնում այդ գումարը որևէ ծրագրով, բայց փոխանցում են։ Իսկ զբան է ունենք չաշխատող համակարգ, և ասում ենք եկեք ապավինենք չաշխատող համակարգին, ու Միդվեդևը մի հատ այդպիսի լավ բաներ, չէ ասում, փող չկա, բայց դիմացեք, հիմա մոտավորապես հետ ենք ասում, սիրելիներես, բախտի բերմամբ կուտակված միջոցների մասին, հիշեցնեմ, որ այդ միջոցները կուտակվել էին հիմնականում այն պատճառով, որ կառավարությունը թերակատարել էր կապիտալ ծախսերը, այսինքն այն գումարները, որ պիտի ծախսվեին ճանապարհներ սարքելու և այլ կապիտալ ներդրումների վրա չէին ծախսվել։ Եվ այո, նախորդ տարվա վերջին, երբ մենք այս դահլիճում քննարկում էինք նոր վարկեր ներգրավելու 3 միջազգային պայմանագիր, պարոն Ջանջուղազյանը այս նույն ամբիոնից հայտարարում էր, որ մենք ունենք ավանդ դրած գումար, որը 5% եկամուտ է բերում, և այո խոսում էր հարյուրավոր միլիարդների մասին։ Ո՞ր են հիմա այդ գումարները։ Մենք, սիրելիներս, անկախ նայես դուք ինչպես էստեղ կտրամադրվեք, ինչ ելույթներով հանդես կգաք,
Եղել ենք ու շարունակելու ենք մնալ ձեզ սխալները մատնանշող ու հասարակության ամեն մի շերտի խնդիրը այստեղ բարձրաձայնող քաղաքական ուժը։ Ու երբ խոսում ենք բյուջեի ծախսերը ազգային ժողովի հետ, ազգային ժողովի որոշմամբ կատարելու մասին, մենք չենք ուզում, որ վաղը այդին հոդվածներով փոփոխված փոփոխման հետևանքով, օրինակ, հա, նույն կապիտալ ծախսերը չարվեն, բայց որոշվեն, որ օրինակ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարը շատ լավ է աշխատել այս ընթացքում, նրա հավելավճարը պետք է կրկնապատկել կամ եռապատկել։ Դա պիտի ազգային ժողովը որոշի ի վերջո, հարգելիներս։ Եվ եթե հիմա կառավարությունը ունի 3% ազատության հնարավորություն, ինչպես ուզի ծախսելու, դուք, հարգելիներս, ուզում եք ազգային ժողովին որոշում կայացնելու գործիքի ձերկել։ Երևի այսքանը մաղթում է մեզ բոլորիս խելամիտ որոշում։ Արտակ